Այսօր մենք տեսանք, թե ինչպես է իր սեփական հրամանատարին դանակահարած պաշտպանության բանակի նախարարը եւ բանակում երբևէ չծառայած գերագույն գլխավոր չհրամանատարը խոսում ռազմաշքերթի բեմից։ Դուք ընդամենը մի, ես չգիտեմ դուք զումով սա ցույց կտաք թե չէ, ընդամենը մի քանի տարի առաջ այս հպարտ քաղաքացու անձնագրով, որտեղ որ Արցախը, Հայաստանը միասին էին, թափահարում էիք, այսօր չկա Արցախը, որովհետև դուք փորձում եք Արցախը ջնջել քարտեզներից, փորձում եք Արցախը ջնջել մեր մտքերից եւ հիշողություններից։ Վախենում եմ ընդամենը մի քանի ժամանակ հետո, մի քանի ժամանակ հետո նրանք կգան արդեն ավելի ու ավելի կրճատված մեր քարտեզներով։ Սիրելի հայրենակիցներ, եթե չեք ուզում ապրել 300,000 ադրբեջանցիների հետ, 300,000 ադրբեջանցիների հետ, գնացեք ընտրության եւ քվեարկեք համար 3-ի համար, որովհետեւ պետք են փոփոխություններ։ Գնացեք եւ հերքեք համար 10, որը որ բերում է 300,000 ադրբեջանցիներ։